Հարցումներով դիմավորենք Բարգավաճ Հայաստան ուսուցչության նախագահ պարոն Գագիկ Սարուկյանին։ Սենի երկնաձորցիներ, իսկներ ուզան ձեր բոլորին ողջունեմ։ Լավ, լավ։ Կարուսաշավը սկսել է, ամեն ուսուցչություն ներկայացնում է իր ծրագիրը։ Բարգավաճ Հայաստան ուսուցչուհին իր ծրագիրը, որ անձամբ նայել են տետապետ այսօրվա խնդիրը, խնդրումը և դրա լուծումը։ Դուք բոլորդ էլ գիտեք, որ տիրապետելով, հասկանալով, տեսնելով, շփվելով, լիարժեք իրավիճակը, որ ես դա միշտ ներկայացրել եմ իրականը, ինչ որ կա։ Դուք բոլորդ չեք մոռացել, որ 2020 թվականի հունիսի 5-ին ներկայացրեցի մեզ ինչ է սպասում, հիշում եք թե չեք հիշում։ Եվ ներկայացնելով, ասելով, որ մենք ունենք 4 ամիս ժամանակ, պետք է համախմբվենք միասնական, որ կարողանանք պայքարենք, կարգավորենք, պաշտպանենք, այդ խնդիրները կարգավորենք։ Եվ ոչ մեկը դրան չհավատաց իմ ասածներին, որը դասն եմ 4 ամիս հետևելու, և 4 ամիս հունիս, ուլիս, օգոստոս, սեպտեմբեր, տեսակ ինչ կատարվեց։ Այսօր մենք վտանգի մեջ ենք, վտանգի եզրին ենք, այսօր ամենակարևոր խնդիրը, Սիրելի ժողովուրդ, ոչ թե ճարտար խոսելն է, այլ հարկավոր է քայլ կատարել։ Այսօր մեր ժողովրդին, մեր երկրին արդիճերի պես անհրաժեշտ է ապահովել անվտանգությունը, որը մենք Ղարաբաղը կորցրել ենք, այսօր Հայաստանը նույնքան ճանապարհի եզրին է կանգնած։ Մինչև մենք անվտանգությունը չապահովենք, որ ժողովուրդը հանգիստ լինի, ապահով լինի, պաշտպանված լինի, սահմանները ոչ մի բան չեն կարանենք, այսօր բոլոր անհրաժեշտ ասեմ, ասեմ 1 կիլոմետր, 3 կիլոմետր, կամ զինված ասեմ ժողովրդի կողքով, բայց ժողովրդը անհանգստանում է, մտավախություն կա։ Ասեմ, մեր առաջնային խնդիրը ազգովի, դա պետք է լինի։ Անվտանգություն ապահովել մեր սահմանների, մեր ժողովրդի։ Իսկ դրա միակ լուծումը Ռուսաստանի հետ, որ մեր զինվորը ռուս զինվոր է, ուսուսի տված մեր սահմանը պահին, այն այդ դեպքում ապահով կլինի, ժողովրդը վստահ կլինի։ Ես ասում եմ այն, ինչ որ կյանքը նորից ցույց կտա ժողովուրդ։ Ես չեմ ուզում գեղեցիկ բառեր ասել կամ երդումել, դա լայն իրականությունը, ինչ որ մենք տեսնում ենք։ Այսօր անհրաժեշտ է, որ մենք ապահովենք հիմնականում մեր երկրի, մեր սահմանի և մեր ժողովրդի անվտանգությունը ապահովենք։ Պետք է կարգավորենք, որ նրանց հետո նոր մենք ասենք, թե կարողանանք տնտեսյան զարգացման զբաղվենք, որ կարողանանք ուշացում դարձենք, այսօր հիմնականում չլուծվող խնդիր չկա։ Ամեն մարդ ունի իր զբաղմունքը, իր տարածքը, բնական պաշարները, հողը, ջուրը, տարածքը, մշակելը։ Այսօր հիմնական եղեգնացորի տարածքը գյուղատեսությամբ, գյուղմթերքներով և տուրիզմով, որը կարողանում է ապահովել։ Հիմնական այդ մարդկանց դա պետք, որ ապահովել հնարավորություն տալ, անհրաժեշտ, որ մարդը կարողանա իր գործը կատարել,
իհողը մշակի եւ մշակածը գետնին չմնա։ Այսօր ամբողջ աշխարհում պահանջարկը կա, պետք է կազմակերպվի սառնարաններ, կարգոններ, ընդունման կետեր, որ ժողովուրդը իր ստեղծածը, իր մշակածը կարողանա հանձնել, կազմակերպել։ Գարնանը պետք է մարդու տրամադրել, ինչ որ անհրաժեշտ է, չգիտեմ, բարակտանույթա, վարելույթա, դեղորյակա, որ մարդը կարողանա իր հողը մշակել և կարողանա ձմեռը անցկացնել իր ընտանիքին, կարողանա ապահովել, որ ձմեռը անցկացնեն։ Հիմնական այս խնդիրներն են անհրաժեշտ, ամենակարևորը։ Ինչ մնացած ասենք երիտասարդության համար, այսօր նայելով հանավարտ սահմանամերձ գոտուց երիտասարդ չի մնում, երիտասարդները գնում են։ Դպրոց ավարտեցին, ոչ մեկ չի մնում, կամ Երևան, կամ Ռուսաստան, կամ Արտասահման, նայելով ապագա չեն տեսնում։ Պետք է կարողանան ապահովել, որ երիտասարդը ինձ ընդավայրում մնա։ Դրա համար անհրաժեշտ է ուշացում դարձնել, պայմաններ ստեղծել, հնարավորություն տալ։ Ինչի համար են գնում, ապագա չեն տեսնում, գործ չեն տեսնում, չեն կարողանում իրենց ապագան ձևավորել, աշխատանք չեն կարողանում ճարել, դրա համար դողում գնում են։ Այսօր ամբողջ ազգը վարկերի տակ է, ժողովը ես առաջորդանից ասել եմ, բայց մարդկանց համար ոնց ասեմ քեզ, այսօր մարդ կա, որ վարկի տակ չի, ժողով, կա դես բա։ Հիմա դուք նստած եք, կա մարդ, որ վարկ չունի։ Բաղ ասել վարկերը փակել, ուզեմ հասկանա։ Չի ով ա փակելու։ Բոլոր ունեցվածքը գրավի տակ է, չէ ժողով։ Չի, չեք էլ խոսում, ես էլ խոսում, դուք չեք էլ խոսում։ Չէ, բայց ո՞վ ա լուծել այդ հարցը, ուզում իմանամ, հնարություն կա փակելու դա։ Բայց չփակեցին, իր ունեցվածքը տանել են, չէ՞ ձեր ձեռից։ Բայց ասում եմ, որ այսօր ամենակարևորը ով ուզում ա լինի, անհրաժեշտ ա, որ այդ խնդիրը կարգավորվի, քանի որ երկու տարի մարդիկ փող չեն մասնակել, եղել ա համաճարակ, արտակարգ իրավիճակ, պատերազմ, աշխատանք չի եղել, գործ չի եղել, մարդկանց դուք չեն տվել աշխատելու։ Մարդ այսօր կանգնած է, ասենք թե որ ունեցվածքը կորցնելու ճանապարհի եզին, ճիշտ ա թե ոչ։ Բայց ժողովուրդ ջան, այսօր հիմնական խնդիրը դա, այսօր եթե սեն շարունակվի, ձեր եղածը կորցնել են, չէ՞։ Ուրեմն պետք է քայլ կատարեն, ձեր մասին մտածեն, որ քայլ կատարեն, ամբողջ աշխարհը ժողովրդի կողքին կանգնած է, ժողովրդին աշխատավարձ է տալի չաշխատելու համար, եթե համաճարակ կա, արտակարգ իրավիճակ կա, ուրեմն մարդ ինչքան գումար ստացել, այդքան գումար ինքը ստանում ա պետությունից։ Մենք ոչ մի բան չենք ստացել, համաճարակի հետ կապված, եթե ով հիվանդանոցում կարողացավ պարկել, պարկել, ով չէ, ոչ դեղորյակի գումար, ոչ տես, ոչ կատեր, ոչ մի բան, չէ, պետք է տանես վճարես, չէ, տես բան չկա։ Բայց հիվանդանոց ենք, մի հիվանդանոց ենք, մնացած հիմա, բայց կա ժողովրդը, ոնց ա բուժվում, ում հաշվին ա բուժվում, պարտ կա վեստում, դեղի համար, ծնողի համար, ոն կողն ա բուժի, ոչ մի բան չի կատարվում։ Ժողովրդը, ես ավելոր բառը չեմ ասում, ձեղ չեմ շպրտում, բայց լիարժեք ամեն ոլորտ պետք է լիարժեք իր ժողովրդով զբաղվի, իր ժողովրդի մատից փուշ անի, եթե այսօր ասում ամբողջ աշխարհը, իր ժողովրդին, աշխատողին, եթե արտակարգ իրավիճակը իր աշխատան վարձի չափով գումար ա տրամադրում, որտեղ դա եղել ասենք թե հիմնական է համաճարակը և պետությունը պարտավոր ա իր ժողովրդին պահելու, ժողովրդը ուզում ա աշխատի, բայց արգել են աշխատելը, ուրեմն մարդու պետք է կարողանա ապահովել իր առօրյա կյանքով, իր աշխատավարձը, որ մարդը կարողանա ապրի։ Իսկ այսօր մարդիկ բոլորը վարկի պարտի տակ ու չեն էլ կարողանում դա փակել, որտեղ մինչև նորից նոր ներդրում լինի, այսօր առաջնային պետք է անվտանգությունը ապահովես, նոր նրանից հետո ներդրում լինի բոլոր ոլորտներում, որ կարողանա շարժ լինի, արդյունք լինի, արտադրանք լինի, մշակված ապրանք լինի, որը կարողանան աշխարհում մեկ վաճառելու, չթողեն ժողովրդին։ Այսօր գյուղ նախարարությունը փակել է, այսպես ամենամեծ նախարարությունը, ամենա այսօր, որ ամբողջ Հայաստանի հողատարածներով մշակելով, ստեղծելով, արարելով, ներակելով ամբողջ ժողովրդին, այսօր փակել են, չեն աշխատում, որ չեն կարողանում գյուղացի մասին մտածելով ինչ տրամադրել, սերմեն տրամադրում, բարարտանը տրամադրել, մարդկանց ապրանք կյացում քայլ կատարել, ինչ որ ասեն, թե ինչ որ մշակել են, կազմակերպել, բայց ժողովրդը ոնց անեն, ինչ անեն, ես ունեմ հատ հասկանալ։ Պետք է նախարարությունն էլ բացի, նախարարության հետ մի երկու բանկ էլ պետք է բացի, որ միայն գյուղացիներով պետք է զբաղվեն, մարդկանց հնարավորություն, մարդկերը հանեն, այդ երկու տարվա կուտակվածը, որ ասեն, թե այսօր մարդիկ այդ բեռի տակ են, դուշ դուխանքի տակ են,
Վարդանձեսը նայն է մերի ձեզը, ոչ մեկի դեմքին շպիտ չկա, նուր, մտքերի մեջ նստած, չի գիտի վաղվա օրը ինչ անելու, վաղվա օրը ոնց ա լուսացնելու, իր խնդիրն ու պարտքը ոնց ա փակելու, տենց ա տենց չէ, ո՞վ, բայց ո՞ւր ջան, հիմա որ դուք նստում եք, տենց ա, ոչ մի բան չեք մտածում, ասեք, դեզոր կա չէ, ո՞վ ա ձեր փոխարեն անելու, անընարին ոչինչ չկա. Այսօր ամբողջ աշխարհում ասենք դե համաճարակը տարածվել է, բոլորն են պայքարում են, անում են, ստեղծում են, կազմակերպում են, նույնն է դուք, այսօր պետք է քայլ կատար, ոչ թե այսօր չմասնակցելով, չանելով, ես չեմ ասում ձայնը մեզ տվեք, հիմնական խնդիրը դուք պետք է որոշեք, այսօր իմ ուզածը որ մենք հզոր լինենք, պաշտպանված լինենք, ապահովենք անվտանգությունը, և ժողովրդի դեմքին շփիլ լինի, շարժ լինի, մեր վիճակը ավելի լավ կլինի. Վարդեցով նայելով որորի, քանդվելով, քայքայվելով, մարդիկ հիասթափած ինչ ա լինել, ասեմ այսօր պետք է անպայման առաջնայինը այս խնդիրները կարգավորի, ես ասեմ ոնց որ 2020 թվականի հունիսի 5-ին եմ ասել, այսօր նույնպես ասում եմ, այդ ժամանակ կորցրել ենք Արցախի 75%-ը, այդ ժամանակ մենք կորցրել ենք Հայաստանի որոշ մասը, որ մինչև մենք այն չկատարենք, ես նույնպես եմ ասում, հիմնական խնդիրը ժողովուրդ ջան, դա Ռուսաստանն է, ես ասել եմ և նորից ուզում եմ ասել, որ դա բետման ենթակա չի, դա դարավոր պատմություն ունի, երկպարություն ենք արել, բարեկամություն ենք արել, այսօր պատրաստ ենք տանելու, ասեմ մայիսի 9-ին հայր ու զինվորի երկպարական հուշարձանը բացեցին, որ նրանք միանշանակ կողմ են մեր կողմը լինելու, լիարժեք իրարեց սահմանները պահելու, հայ և ռուս զինվորները ուսուսի տված, այս տարածաշրջանում, այս վտանգավոր տարածաշրջանում, որ համարյա երկու կողմից թշնամիներն են, մենք պետք է կարողանանք ամուր լինել, հզոր լինել, Ռուսաստանի հետ միասին, այդ դեպքում ոչ մեկի մտքով չի կարող ազնել, քայլ կատարել, դա բացառված, այսօր գիտեք, հզորությունը մենք պետք է ունենք հզոր գործընկեր, միասնական, որ կարողանանք ապահովել մեր ժողովրդի անվտանգությունը, կարողանանք կազմակերպել և տնտեսության զարգացումը. Այսօր բոլոր բոլոր որևէ մեկը չի կարա հակադարձի, ես ասեմ առօրյա կյանքում շփվում եմ, տեսնում եմ, լսում եմ, մարդիկ աշխատանք են ուզում, այսօր պետք է մենք ապահովենք աշխատանքով, մարդիկ թողում գնում են, այսօր իրական որ դու նայես, ուզենաս ասենք թե հիմնական մասնագետներ, վարպետներ չկան, բոլորը գնացել են, ցանկացածը որը ուզում եք ասենք թե մասնագետ, դա կլինի սվաղջի, դա կլինի գաչքսով, դա կլինի պատշար, դա կլինի չգիտեմ, ասենք թե հոսա էլեկտրի սվաղջի չկա, մարդիկ գնացել են, չեն գնացել, որտեղ գործ չկա, չեն կարող ես տունը պահել, գնացել են արտաքին աշխատանքի, մարդ ուզում է տունը պահի, տուն չի կարող մտնի, նայելով ծնողը երեսին, ընտանիքի երեսին, ասեմ այսօր մասնագետ չկա ժողովուրդ, հավատացեք չկա, ուզենակ գտնել չկա, մատերի վրա կարող ես հաշվել, այն էլ նոր սովորած սկսնակ վարպետներն են, հիմնական պրոֆեսիոնալ վարպետների սաղ տարել են, գնացել են, մենք ասենք պետք է պայման ստեղծենք, որ մեր ասենք թե ներգաղ լինի, բայց մենք չենք կարող իրականը պահել, որ մեզ մոտից չգնա, դրա համար պետք է պայման հնարավորություն, այսօր բոլոր սահմանամերձ գոտիներից, ասենք մարզերից, երիտասարդություն չի մնում մարզերում, ժողովուրդ, երիտասարդությունը գնում է, միայն ծերերն ու թոշակառուներն են մնում, ճիշտ եմ ասում, թե սխալում եմ, բայց ժողովուրդ ջան, ձեր են գնում, կարող է երեխան չի ուզում ինձ ծնող հետ ապրի, ինձ ծնդա վայրում ապրի, ճար չունի, վայրան չունի, ուզում է գնա, ամաչում է, գործ չկա, փող չկա, բարկի տար, վարկի տար, ուզում է քայլ կատարի, որ ինձ էլ կարողան ասենք թե լիարժեք ընտանիք կազմի, ծնողի նայի, քայլ կատարի, սա հիմնական խնդիրը, մենք պետք է կարողանանք կազմակերպել, Աստված ինչ տվել ա մեզ, պաշարներ, ցանկացած երկրին տալիս ասենք թե ինչ որ մենք ունենք, բնական պաշարներ, դրա հիման վրա մենք պետք է զարգացնենք, գումար դնենք, ոլորտը զարգացնենք, ինչի պահանջարկ աշխարհով մեկ կա, որ դրա պահանջարկը կարտադրածը կտանեն, այդ գումարը բյուջե կգա, բյուջեի գումարը կավելանա, ավելացած բյուջեի հիմնան վրա
թոշակել կբարձրացնեն, կտրամադրեն ուսանողիներ, ձերիներ, ծառայողիներ, զոհվածիներ, հաշմանդամիներ, մասնակիցներ, առանց դրան չի կարող լինել, ով, պետք է հիմնական տիրապետեն, հասկանան, դադար խոսելով չի ձեր ցավը տանեն, պետք է մարդը գործով ապացուցի, պետք է տիրապետի, որ մեկը դեմի երկուսը չստանա, իրական կյանքում, ես դեմ դնելով, ես որ աշխատատեղ չկա, ոնց է ժողովուրդը հարստանալու կամ ոնց է կարողանալու ապրի։ Այսօր ես ձեզ ասում եմ, սիրելի ժողովուրդ, հարգելի սիրելի ժողովուրդ, ես այսօր նոր չեմ ձեզ ասում, ես հիմնական խնդիրը ձեզ ներկայացնում եմ, ցանկացած որևէ տնտեսագետ, քաղաքական գործիչ, թող հակադարձի, Ասի Ծառուկյանը ճիշտ չի ասում, այսօր մեզ պետք է տարեկան, որ գումար բերենք, 100%-ով, որ կարողանանք ոլորտներում ներդնենք, բոլոր ոլորտների մեջ, աշխատանք ստեղծենք, մարդիկ զբաղմունք ունենան, որ կարողանան լիարժեք այդ արդյունքը, ստացածը, ստեղծածը կարողանան կարդանել, վաճառել, առանց գումար դնելու, առաջին 3-4 տարին պետք է գումարներ ներդնի, 100%-ով գումարներ բերվի, կազմակերպվի, այսօր նայում եք, այսքան վերքու բարիքը, հիմա ինչքան ասեմ, թե ամառը մոտենում է, այնքան ավելի վերքու բարիք ավելի շատ է, բոլորը հիմնական վաճառելու խնդիր ունեք, ճիշտ է թե ոչ, դրա համար ինչ պետք է կազմակերպեն, դուք նախարարությունը պետք է բացվի, հատուկ պետք է կազմակերպեն վարձություն, զբաղվի ժողովրդի ասեն, թե վերքու բարիքի, ընդունման կետո, որը պետք է բացօրենի գործան ուղարկեն, որը փաթեթավորեն, որը կարողանան կազմակերպել Ռուսաստան ուղարկեն, որը արաբական երկիր ուղարկեն, որ ասեն, թե այսօր արաբական երկիրը օրը 2000 տոննա պտուղ բանջարեղեն համատրում, 2000 տոննա, մերը գիտեք ավելի լավն է, համեղա, լավն է, դա գալիս է ջրից, գալիս արևից, բայց կարելի կազմակերպել, մարդում գումար տրամադրել, գաննանը, գյուղացուն, վարելու համար, ցանելու համար, սերմի համար, դեղոյակի համար, հնարավորություն տան մինչև աշուն, վերքու բարիքներ հավաքի, համ իր պարտքը փակի, համ էլ այդ ավելացած գումարը, որ պայի իր ընտանիքի հոգսերով կա, ճիշտ եմ ասում, բայց բավեր, ժողովուրդ, ոչ թե ես միայն գերեզի խոսում եմ, այդ քայլերը, ես ինչ որ սեփականություն ունեմ գործանել, այդ կառավարիչները կատարում են, դուք լսել եք, դուք տեսնում եք, որ գանանը տրամադրում են խաղողագործին, պարարտանութել, վարելիքել, ասենք թե հիմնական ինչ-որ դեղորյանքել, շպալներել, ինչ-որ անհրաժեշտա, ինքնարժեքով, բայց տեղում մենք ոչ գումար ենք ուզում, թողելով, որ սեպտեմբերին, հոկտեմբերին խաղը կհավաքեն, կբերեն լիարժեք կհասնեն այդ ապրանքը, իրենց պարտքը կփակեն, առանց կոկոս, առանց կանխավճար, այն մնացածը, եւ ժողովրդն է գող, եւ մենք էլ ենք գող, որտեղ մենք կարողանում ենք քայլ կատարել, այսպես ոչ թե միայն ասենք, թե Ղարաբաղի արմավիրի խաղագործերի, այն էլ ոչ բոլոր համարով մեզ այդ համագործակցման, դա պետք է Հայաստանով մեր քայլ կատարվի, մարդկանց հնարավորություն տան, որ մարդիկ լիարժեք կարողանան քայլ կատարել, այսօր Հայաստան պարարտանության խնդիր կա, ճիշտ եմ ասում, թե ոչ, բայց ասենք, թե գյուղացին պարտանություն չկա, ոնա չի կարա դիմել, գնա պատվիրի Ռուսաստանից, Հայաստանից բերել, միշտ կազմակերպել են, մարդ ամսին պետք է այստեղ լինի, մարդիկ մեկա գումարը վճարում են, կազմակերպեն մարդկանց անեն, որ մարդը հողը մշակի, գիտե առանց սիլիտրալ չտա, գիտե այս տարի բերքը քիչ կլինի, դրա համար չի ցանում, սիլիտրալ լինի 20, գիտե 5 մեջով սիլիտրալ կտա, լիարժեք բերքը ավել կլինի, որը ինքը արդյունավետ կփակի այդ տվյալ տարի, պետք է ցանկացած ոլորտում, ժողովուրդ ջան, այսօր հիմնական խնդիրը բոլոր ոլորտներում, բոլոր լիարժեք խնդիր տա պրոբլեմ կա, անարդյունավետ, որևէ չէ մի ոլորտ ցույց տվեք, որ տվյալ ոլորտը արդյունավետ աշխատում է, եւ այդ ոլորտի հետ զբաղվողները գող են, չկա չի ոլորտ, որ ոլորտ ուզմեք ասեք, հիմա առողջապահության ոլորտից ասեմ, բոլորդ խնդիր ունեք, չէ առողջապահական, խնդիր կա, գնալու համար գումար չկա, ամոթից չես գնում, գնում ես, պետ պատվել չեն ընդունում, պետ պատվել ուշացել ես, գնում ես խնդրողի կարգավիճակում, բայց դա ձեզ հասանելի գումարն է, ժողովուրդ,
Ես ասում եմ, բացակայում եմ, ոչ մեկը դա չի ընդունում, այսպես ընդունել են, ընդունում են, քաչ են կատարում, որ իրենցը ճիշտ է, իմ ասածը ճիշտ է, ես կան ժամանակ ես ինչ ասել եմ, չկա մի բան, որ ճիշտը չասեմ, ինչ եմ ասում, եթե պետպատվերը 15 տարի նայելով չի արդարացնում, ժողովրդը դժգոհ արդյունքի չի ասնում, նպատակին չի ասնում, ուրեմն գումարը դեր տրամադրեք, հիվանդանոցները թող ծրի լինի, անվճար լինի, ամեն հիվանդանոցին, եթե 5 միլիոն դոլար տրամադրեն, համբյուջեի աշխատավարձը լավ կլինի, 500-ից 1000 դոլար կլինի, որ լիարժեք մնացած ամեն ինչ էլ կոմունալները կփակեն, եւ թող լինի 30-50 հիվանդանոց, դա կազմա 50 միլիոն, բայց այսօր բյուջեի նախատեսված առողջապահության համար 250 միլիոն, որ ասենք թե անարդյունավետ է, ասենք 50-ը տվեք 200-ից, հանունը տվեք թոշակներ, թողնական թոշակները բարձանա, 20 միլիոնը թողնան երիտասարդանա, ուսանողին, այս հաշմանդամին, վիրավորին, չգիտեմ ասենք թե մասնակցին, զոհվածի ընտանիքին, այսօր մարդը, այս պատերազմին, որը ամուսինա կորցրել, երեխայա կորցրել, տղայա կորցրել, հենասյունա, որը հենասյունի վրա, որը հենված է, եթե նաց համար պետք է լիարժեք դրամադրվի արտոնություններ, ոչ թե ինչ-որ մի գումար դրամադրեցին ու մոռացան, այլ ընդմիշտ այդ մարդիկ արժանի են հարգանքի, մարդիկ իրենց կյանքը չեն խնայել, մարդը այսօր ասենք իր ծնողները, հարազատները, օր ամեն օր սկի մեջ, մինչև իրենց կյանքի մեջ այդ սուրքը մնալու է, այդ վիշտը մնալու է, տառապելու է, իրենց միայն պետք է ուշացում վերաբերվում, թեթևակի մխիթարանք, ուրիշ բան չեն կարանեն, դա բոլոր մեր այս ժողովրդի պարտքն է, հարգելու և կառավարություններ պետք է որոշում կայացնի, արտոնություններ տալ, զոհվածիներ, հաշմանդամիներ և լիարժեք մասնակիցներիներ, դա սուկ ամոթ մարդը ոչ չամնացել, բայց նա նույնպես իր կյանքը չի խնայել, նույնպես պետք է մարդկանց հաշվի առնեն, արտոնություններ տան, ուշացում դարձնեն, մարդկանց չկոտրեն, չհիասթափեն, մարդիկ իրենց հայրենիքը չլքեն գնան, մենք պետք է միասնական լինենք, հզոր լինենք, կարողանանք կազմակերպել, այսօր ասենք առողջապահության ասեցի անվճար հիվանդանոց, կամ դուք սերտիֆիկատ սարքեն աշխատողին, ծառայողին, հաշմանդամին, թոշակառուին, նպաստացողին, ամեն շնչին դրամադրեն սերտիֆիկատ, որը դա գումար է, կլինի 200,000, 300,000 շնչին տալով, որ դա միայն օգտագործեն առողջապահության համար, հարց լինելուց չգնան վարկ վերցնեն, պարկ վերցնեն, այլ իրենց ընտանիքով, իրենց բարեկամությամբ, տղայա, հարսա, փեսայա, գումարելով այդ սերտիֆիկատները, արդեն դա մեծ գումար է կազմում, ցանկացած հիվանդանոց կգնան, կդիմեն, կընտրեն, բժիշկին էլ, քիրուրգին էլ, և իրենք հպարտ տեսքով կդիմեն, ոչ թե խնդրելու կարգավիճակով, ես ասում եմ, կամեն ամեն, կամեն ամեն, որ մենք պատրաստական ենք, ձեզ ոչ եմ ասում, ես երբեք ու երբեք չեմ ասել, որ ժողովուրդ ջան, ձեր ձայնը տվեք մեզ, ձեր ցավը տանեմ, ես ասում եմ, ժողովուրդ ջան, ընտրողը դուք եք, որոշողը դուք եք, մենք մեր ծրագիրը ներկայացնում ենք, նայելով այսօր այս ավերվածությունը, որ դնում ենք կանդում, այսօր նայելով այս վիճակը, կանդվում է, մենք պետք է հզոր պետություն ունենանք, մենք ստեղ ապրում ենք, պետք է ամեն մեկ իր մասնակցությունը ունենա, աջակցությունը ունենա, հիմնական խնդիրը պետք է նաև մարդու ապրածը, մարդու արածը, մարդու գործնեությունը, մարդու խոսքը, մարդու գործնեությունը, դե չէ սուր բազա, դուք մի քիչ թուրի մարդյան մեջ է գնում, նայելով 28-26 կուսակցին մասնակցումը, ամեն մեկներ ճող, ճարտար, գեղեցիկ խոսում են, ես ոչ մեկի հասցեին, բան չունեմ ասելու, ով ոնց կարա ներկայացնումա, որոշողը դուք եք, դուք անպայման պետք է մասնակցեք ընտրությանը, անպայման, ձեր հոգու խղճի առաջ ձեր ընտրությունը կատարեք, չմասնակցելով դուք լավություն չեք անում, այլ ում հավատում եք, ում վստահում եք, ում հետ հույս եք կապում, նրան էլ ձեր ձայնը պետք է տալ, ով կարա ապահովի մեր երկրի անվտանգությունը, տնտեսյան զարգացումը, գումարներ բերի, ներդնի, զարգացնի, ծաղկացնի տարին տարվա վրա, ոչ եմ ասում, ամենարին ոչինչ չկա, սրանից ավելի վատ պայմաններով ավելի վատ պետություններ են եղել, բայց մարդիկ ուսոսին տղաված, հավատալով, հավատքով մոտեցել են, ինչ ապետ, գումարներ դնել, աշխատատեր ստեցել, ապրանք արտադրել,
Ես որի պանջար դաշարում եք դա, որի սպարում է դա, վաճարեն գումարները բերեն, բյուջեն ավելացնել, մարդկանց տրամադրել, ավելացնել և ամեն ինչ դարձել լավ կլինի։ Սիրելի ժողովուրդ, մի բան եմ ձեզ ասեմ, այնտեղ ասելու շատ բան կա, բոլոր ասենք կարամ միացել ցանկացած ոլորտ, տեղեկացնել, ասել խնդիրը, պրոբլեմը դրա լուծումը։ Պրոբլեմ լուծումը մյուսը մեր ուսանողներն են, մեր երիտասարդներն են, որոնք միշտ ասում են, նրանք մեր արժանի փոխարինողներն են, մեր ապագան են, բայց ուսանողության երիտասարդության համար ոչ մի բան չի կատարում։ Միայն դա խոսքեր է, խոսքեր, որ եթե ասել ուսանողը, կարմիր դիպլոմով ավարտում է համալսարանի ինստիտուտը, ունա դուրս ամնում, աշխատանք չի լինում, պատմության մեջ չկատես բան, ոնց կարող է ուսանող ավարտի կարմիր դիպլոմով, և նա գործ ունենա։ Նա դեռ չավարտած, արդեն պետք է որոշեն, ցուցակագրեն, թե ավարտելուց հետո որ ոլորտում, որտեղ է գնալու գործը, ոնց կարող ասեն գետելի գիտելիքը այդ ուսանողին, որը կարմիր դիպլոմը հարվածային ավարտել, դա մեր հարստությունն է, դա ցանկացած ոլորտում պետք է ուղարկեն տեղավորվելու, փորձել բերելու, աշխատելու, որ պատրաստի կադր լինեն։ Այսօր կարմիր դիպլոմը ավարտում է և մնում է փողոցում, գնում այլ աշխատանքի, կամ երկիրը լքում է, երկինց գնում է, գնում է Ռուսաստան կամ Ամերիկա, նայելով սենովլը չի կարողանում ասել, որտև երեքան ուզում է ապրի, ուզում է լիարժեք կարողանա ընտանիք կազմի, կամ ուսանողը, ընդունում է ինստիտուտ գումարի պատճառով ժողովրդյան դուրս մնում, որ չի կարողանում գիտելիք ունի, բայց ծնողի վիճակի չի, կամ պատահում է, որ երրորդ կուրսից է դուրս մնում, պատահում է, վերջի չորրորդ կուրսից է դուրս մնում, ասկեր չորս տարի վճարում է, մի տարվա համար, այդքան սովորնա ժամանակ կորցել է և դուրս մնում, ինչ պետք է անենք, ցանկացած եվրոպական երկրում, եթե երեխան գիտելիք ունի ընդունվելա, պետությունը պայմանագիր է կապում ուսանողին, որ պետությունը այդ գումարը տալիս առանց տոկոսի, և ուսանողը երբ որ ավարտում է, վերջ վկայականը ստանում է, իրեն տեղավորում աշխատանքի, պարտավորում է պետություն, այո, որ ավարտի տեղավորի աշխատանքի, ուսանողներ գնում աշխատելու 5 տարվա ընթացքում, իրա պարտ 40% փակում է, երեխան մնում է իր հայրենիքում, իր գործ ունի, իր ընտանիքն ստեղծում և իր գիտելիքը օգտագործում է իրօքուտ մեր երկրի, մեր պետության, մեր ժողովրդի։ Ճիշտ եմ ասում, թե՞ չէ։ Չնուցվող խնդիր չկա, ժողովուրդ, պետք է ցանկացած ոլորտ լինեն մասնագետներ, փորձառու մարդիկ, ովքեր աշխատել են, փորձ ունեն, որյական կյանքում արդյունք են ցույց տվել, անարդյունք մարդը իրավունքի պաշտոնի լինելու, և իրավունքի առաջին տարին արդյունք չտալով նորից շարունակի, դա ինստիկյան ծանոթ բարեկամ չկա, բայց անարդյունք մարդը իրավունք էլ չունի պաշտոնի լինի, հասկացեք, դա փորձադաշտ չի, դա կարա լինի ասենք օգնական, տեղական, չգիտեմ, խորհրդական, բայց ոլորտի ղեկավար, բացառվածա, չի կարա լինի, դրա համար էլ այսօր այս վիճակն է ժողովուրդ։ Ամենակարևորը ձեզ նորություն ասում, ժողովուրդ ջան, մենք քրիստոնյա ազգ ենք, հավատացյալ ազգ ենք, աշխարհում առաջինն ենք, այնպես որ Աստված մի դուր բացելու է հայ ազգը, որ առաջինն է քրիստոնյա ազգ, հավատացյալ, Հիսուս Քրիստոսը մի լույս բացելու է, հավատացեք, հույսները մի կոտրեք, դամացունները բարձր պահեք, ամենակարևորը նորից եմ ասում, ճանապարհ բացվելու է, լույս բացվելու է, ասում եմ, հայ ազգի միշտ Աստված, հայ ազգի կողքին է եղել միշտ, չորը կանաչացել է, փակը բացել է, հույսով հավատով, սպասելով, որ ամենակարևորը ամեն ինչ լավ է լինելու, բայց ամեն մեկը ձեր հույսը պետք է դնեք ձեր վրա, չնստելով, սպասելով, որ ձեր տեղը ոչ մեկը մի բան անելու, այլ ամեն մեկը ձեր չափով, ձեր ցանկությամբ, ձեր պատկերացումով պետք է մասնակից լինեք։ Ասում եմ, բարդ բաներ չեմ ասում, ժողովուրդ, մենք փոքր պետություն ենք, 2 միլիոն բնակչություն, մենք մեծ կոլեկտիվ ենք, Չինաստանում ես նորից եմ ասում, մի գյուղը 3 միլիոն է, բայց մենք 2 միլիոն համախմբված իրար կողք կողքի աշխատելով, ստեղծելով, վերքում բարեկցել, արտադրելով, կարող ենք կազմակերպել, ստեղծել, ինչի պահանջարկ կա և ամեն ինչ կազմակերպել, բայց նորից եմ ասում, իմացեք, առաջնայինը մենք պետք է ապահովենք մեր երկրի, մեր պետության, մեր ժողովրդի անվտանգությունը։
Դա ամեն օր տեսնում ենք։ Հարգելի սիրելի ժողովուրդ ջան, ես նորից եմ ասում, ինչ որ ասեցի, դրիվ իրականությունն եմ ասել, միայն ձեզ զանգանում եմ համբերություն և ճիշտ որոշում դարձնել և մասնակցեք ընտրությանը։ Աստված պահապան մեր բոլորին, մեր երկրին, մեր ժողովրդին։ Շնորհակալություն։